Ընկերական հանդիպումների ամբողջ իմաստն այն է, որ մարզիչները կարողանան փորձարկել մեծ թվով նորեկների։ Ես ավելի շատ ուրախ եմ Սերբիայի հավաքականի խաղից, քանի որ սերբերը շատ ուժեղ կազմ ունեն։ Նրանց այդ մրցավեճում հիմնականում անփորձ ֆուտբոլիստներ հանդես եկան։ Սկզբում Հայրապետյանը անդրադարձավ փետրվարի 28-ին ու 29-ին կայացած ընկերական հանդիպումներին։ Հրավիրել էինք նաև Գրիգոր Մելիքսեցյանին, որին 3 տարվա ընդմիջումից հետո տեսանք հավաքականում։ Մյուս ընկերական խաղում արդեն հիմնական կազմի ֆուտբոլիստներն էին։ Կիպրոսում նորամուտը նշեց Օզբիլիսը։ Ես ասում էի, որ Օզբիլիսը խաղալու է, բայց մեր ժողովուրդը թերահավատորեն էր վերաբերվում, որ նա ելույթ է ունենալու։ Նա փայլուն խաղաց ու ի ուրախություն մեզ մեր հավաքականը ևս մեկ բարձրակարգ խաղացող ունեցավ, նշեց ֆեդերացիայի նախագահը։ Վերջինից հետաքրքրվեցին նաև, թե մասնավորապես ինչ աշխատանքներ են նախատեսվում իրականացնել հրազդան մարզադաշտում, որպեսզի այն պատրաստ լինի ընդունելու Իտալիայի ընտրանուն։ Կփոխենք խոտածածկը, կվերանորոգենք հանդերձարանները, ասաց Հայրապետյանը։ Նախատեսել ենք փոխել լուսավորությունը, քանի որ այն չի համապատասխանում միջազգային չափանիշներին։ Մեծ ծավալի աշխատանքներ կան։ Առաջիկա 5-7 տարում մարզադաշտը կբերենք իրական տեսքի, խոստովանեց ՀՖՖ նախագահը։ Կրկին վերադառնալով հավաքականի խնդրին, Ռուբեն Հայրապետյանը նշեց այն ֆուտբոլիստների անունները, որոնց խաղից նա դժգոհ էր։ Էդգար Մաղաքյան, Համբարձումյան և Դաղբաշյան ու Վալտեր Պողոսյան։ Այս 4 ֆուտբոլիստը, դու Գագիկ Դաղբաշյանը մի քիչ ու համենայնտեպս այդքան չվատ չէր, ինչքան այն 3-ը, եթե Էդգար Մաղաքյանը, Համբարձումյանը պայքարել են, բայց վատ են խաղացի, իրենց պոտենցիալը դա է, չի ստացվել խաղը, չեն կարողացել լավ խաղան, բայց անդադ եղել են պայքարի մեջ, դույնը Դաղբաշյանը, ապա ես ինչ պետք է ասեմ Վալտեր Պողոսյանին, երբ որ առաջի անգամ մտնում ազգային հավաքական, երիտասարդ ֆուտբոլիստը պետք է իրեն չղի, ինքը ոտքերը փախցնում է, իսկ դուք չեք նկատում, դուք երկրը պակու եք, մենք դաշտում ամեն ինչ եմ, ես կոնկրետ ամեն ինչ տենում եմ, պայքարի ժամանակ Վալտեր Պողոսյանը 4 անգամ ոտքերը փախցրել է, բայց դուք չեք տեսել դա, բայց Վալտեր Պողոսյանին չպտի կետին հասցնել, որ նա չպտի վախենա, քանի որ Վալտեր Պողոսյանը, ես ինքս գիտեմ, տաղանդով պոտենցիալ տաղանդավոր տղա է, ինքը ունի այդ հնարավորությունը դառնալ լավ, շատ լավ ֆուտբոլիստ, բայց հիմա ինքնից ոտ է փախցնում, ազգային հավաքականի զիննանշանը կրելով նա պայքարից փախտում է։ Ավելին ասեմ, իր տարիքի տղաները սահման են պահում, 19 տարեկան, որ Վալտեր Պողոսյանը Կիպրոսում մարզվի և լավ ֆուտբոլ խաղա, հիշատակվեց նաև Էդգար Մանուչարյանը։ 6 տարեկանից իմ երեխու պես սիրել եմ, փայփայել եմ, պահել եմ, ամեն ինչ արել եմ, դուք ինչ գիտեք ես Էդգար իման ինչեր եմ արել, ոչ մեկ էլ չգիտի, բայց ես գոնե գիտեմ, Էդգարը գոնե գիտի, բայց 30 տարում մենք այդպես տաղանդավոր ֆուտբոլիստ չենք ունեցել, այդպես որակներով ֆուտբոլիստ չենք ունեցել, բայց թույլ տամ գնա կործանվի, այո, ես պետք է շատ կոշտ մեթոդներ կիրառեմ արդեն նրա նկատմամբ։ Հայկական ֆուտբոլային գերատեսչության ղեկավարից հետաքրքրվեցին նաև, հնարավոր է արդյոք, որ ինչպես Մելիքսեցյանի դեպքում եղավ, հավաքականում հանդես գալու ևս մեկ հնարավորություն տրվի նաև Արարատ Առաքելյանին ու Սամվել Մելքոնյանին։ Այդ Սամվել Մելքոնյաններ, մյուսներ, աչաջաններ, փողեք, մոռացեք, նրանք ուրիշ մտածելակերպով մարդիկ են, ուրիշ որակների ամենակարևորը որակները չունեն, այս հավաքականում հանդես գալու։ Դրա համար եթե այսօր ես ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահը, մինասեմ Վարդանը, հավաքականի մարզը հավատացեք, մենք կարող ենք սխալվել, բայց մենք ստորբան երբեք չենք անի, ասենք մարդ ունեն արժանիքներ, ես նրան չեմ սիրում ու չեմ անել, ես դա համարում եմ ստորբությունը։ Կիպրոսում կայացած ընկերական հանդիպումներին հրավիրվել էր նաև հոլանդական Սվոլեում հանդես եկող Նորայր Մամեդովը, սակայն հավաքականի ճամբարն այդպես էլ չեկավ։ Պարզաբանելով խնդիրը, Ռուբեն Հայրապետյանը խոստովանեց. Այդ տղեն ուղղակի չի ուզում այդ ազգանունով գա, խոսքը թվե ազգանունը փոխի, մայիս ամսին գա Հայաստան։ ՀՖՖ նախագահը նշեց նաև, որ որոշել է փակել իր էջը Facebook-ում։ Ֆեդերացիայի ղեկավարը նշեց, որ Facebook-ը բացել էր հանրության խնդրանքով ու գրեթե ամեն օր պատասխանում էր ֆուտբոլասերների հարցերին, սակայն չի կարող հանդուրժել անհարկի վիրավորանքները ու դատարկաբանությունները, որոնց թիվը զգալիորեն շատացել է իր էջում։ Ես ուզում եմ ձեզ ուղղակի հայտարարել, իմա որ այսօր բանից ես փակում եմ այդ սայթը։